Ֆորտունա հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը շնորհավորել է մարզի ուսուցիչներին մասնագիտական օրվա կապակցությամբ հանձնել պարգևներ։ Մարզի ղեկավարը անկեղծացել է նաև տեսախցիկի առջև հիշել իր առաջին ուսուցչին և վերջինիս տված խորհուրդները։ Մանրամասները տեսանյութում։ Կյանքում ամենաթանկ հիշողությունները մեր մանկության հիշողություններն են։ Ավելի ճիշտ, հուշն այն ամենի մասին, ինչն արդեն վաղուց անցել է։ Ասում են, երեխան ի սկզբանե մաքուր թուղթ է, եւ այդ թղթի վրա անջնջելի հետք են թողնում ծնողները, հետո թերևս ուսուցիչները։ Որպես կյանքի նոր փուլի սկիզբ, շատ կարևոր է, թե ինչպիսին է առաջին ուսուցիչը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը խոստովանում է, շատ հաճախ է հիշում իր առաջին ուսուցչին։ Ընկեր Հովանիսյանն անջնջելի հետք է թողել մարզի ղեկավարի կյանքում, ինչպես յուրաքանչյուր աշակերտի համար իր առաջին ուսուցիչը։ Իհարկե, իմ ամենաառաջին ուսուցչին ես չեմ կարող մոռանալ, ընկեր Հովանիսյանին, որին շատ սիրում եմ, և պետք է ասեմ, որ ինքը իմ կյանքում մեծ դեր և նշանակություն ունեցավ։ Եվ փառք եմ տալու ասում, որ հենց ընկեր Հովանիսյանն էր իմ առաջին ուսուցիչը։ Այս մասով ես ոչ միայն իմ առաջին ուսուցչին, այլ իմ դպրոցի բոլոր ուսուցիչներին հիշում եմ և հարգանքով վերաբերվում։ Ցավոք սրտի տարիները անցան և նրանց մի մասը մեզ հետ չի, բայց պետք է ասեմ, որ այսօրը բոլոր իմ ուսուցիչներին և մեծ ուրախությամբ և հարգանքով եմ մոտենում, և անկախ քեզանից դու մի պահ ընկնում ես քո հիշողությունների գիրկը, փորձում ես քո դպրոցական տարիները հիշել, փորձում ես հիշել ուսուցիչների հետ անցկացրած դասերը և այն օրերը, էքսկուրսիաները, այնպես որ հիշողությունները իմ մեջ վառեն և շատ ուրախ և ցանկացած նմանատիպ տոն իմ տրամադրությունը կրկնապատվում է։ Ուսուցիչների օրվա նվիրված հանդիսավոր միջոցառում էր կազմակերպվել Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում։ Մարզի տարբեր համայնքներից հրավիրված վաստակաշատ մանկավարժներին շնորհավորեցին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, գուգահաց թեմի առաջ շնորհ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, կրթության, մշակութային և սպորտի վարչության պետ Մինաս Սայեդյանը, գուգահաց թեմի առաջ շնորհը ևս իր հիշողություններով անկեղծացավ, նշելով, որ հայ քրիստոնյան մշտապես հատուկ հարգանքով է վերաբերել իր ուսուցիչներին, իրեն կրթող ու դաստիարակող մարդկանց։ Ագամայից այս օրը ես էլ հիշեցի իմ ուսուցիչներին, երբ ասեցին, որ այսօր ուսուցչի տոնի կաբակցությամբ պետք է հանդիպենք, և հիշեցի իմ հայ գրականության ուսուցչին տղամարդ էր, և հայոց լեզվի ուսուցչին, ապա հայ ժողովրդի պատմության ուսուցչին, և այդ ես հերթով հիշեցի, թե ով ինչ թողեց, ինչ ազդեցություն թողեց իմ վրա, և ինչ հետք թողեց իմ հոգում ու մտքում, և անդրադարձա մի բան, որ իմ ծնողների զուգահեռ, երբ նրանց երբ հիշում եմ, մշտապես հիշում եմ նաև իմ ուսուցիչների խոսքերը, խրատները, իրենց դաստիարակչական մեթոդները։ Սերբազանի օրհնության խոսքին հաջորդեց պարգևատրումը մարզի վաստակաշատ մանկավարժներին։ Արթուր Նալբանդյանը նշում է, որ ամենադժվարն ընտրությունն է եղել։ Մարզի 162 դպրոցներում, կրթական հաստատություններում, քոլեջներում շատ ու շատ են վաստակի արժանի մանկավարժները։ Ներկաներին մարզի ղեկավարը անուն առանուն է շնորհավորում, հանձնում նվերներն ու շնորհակալագրերը մաղթելով բեղուն գործունեություն։ Յուրաքանչյուր մասնագիտական տոն պետք է ճիշտ տեղում և ճիշտ ժամանակին նշվի։ Առավել ուսուցիչներին է պետք է նշվի, որովհետև յուրաքանչյուր մարդ, հայ մարդ, ով անցել է այս ճանապարով, համոզված եմ ու վստահ, որ ուսուցիչների նկատմամբ մեծ հարգանք ու սեր ունի։ Դրա համար ուսուցիչներին առանձնահատուկ ուշադրության կենտրոնում պետք է պահել։ Ես մաղթում եմ բոլոր ուսուցիչներին հարգանք, սեր, ուշադրություն, բոլորի կողմից արժանի են բոլորը, կարևոր չի մեծ կոլեկտիվից միայն ես եմ, բոլորին մաղթում եմ այսօր օրը բարեկեցություն, ուշադրություն, հասարակության, բոլոր խավերի կողմից, չէ որ նրանց բոլոր երեխաներն են մեր ձեռքի տակ աճում, մեծանում, և ես գոհ եմ անում, երբ իմ դասաները ավարտում են դպրոց ու լավ մարդ են դառնում, ես գոհ եմ, ով ինչ հնարավորություննի դա է սովորում։ Աշխատում ենք առանց ակնկալիքների,
բայց որ ողջունությունը կա, շնորհակալությունը կա, արդեն պարտադրում է դա։ Հետո նաև բաժակներն են զարգվում, շնորհավոր տոնը դլորեցի ուսուցիչ, եւս մեկ անգամ նշելով։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Մարզկենտրոնում տոնել են նաև գրադարանավարի մասնագիտական տոնը։ Մարզային գրադարանում տեղի ունեցած միջոցառման մանրամասները տեսանյութում։ 2004 թվականից հոկտեմբերի 7-ը Հայաստանի Հանրապետությունում պաշտոնապես ընդունված է նշել որպես գրադարանավարի օր։ Նպատակն է ընդգծել գրքի, գիտելիքի, գրադարանների դերը ընթերցանության կարևորությունն արտի տեխնոլոգիաների ժամանակաշրջանում, ինչպես նաև նպաստել գրքի և գրականության տարածմանն ու նորովի ներկայացմանը։ Ինչպես Հանրապետության, այնպես էլ Լոռու մարզի գրադարաններում գրադարանավարի օրվա կապակցությամբ կազմակերպում են տարաբնույթ միջոցառումներ, կլոր սեղաններ, գրադարանային խնդիրների քննարկումներ, հանդիպումներ գիտության, մշակույթի, գրականության նշանավոր անձանց հետ։ Իրականացվում են նաև գրքերի շնորհանդեսներ, գրական ստեղծագործությունների թատերական բեմականացումներ, գրական երաժշտական երեկոներ, գրքի տոնավաճառներ։ Ավանդույթի համաձայն Լոռու մարզային գրադարանում գրական ցերեկույթ կազմակերպվեց, որի ընթացքում թե գրադարանը, թե մի խումբ աշխատակիցներ Վանաձորի քաղաքապետ Արենի կողմից արժանացան շնորհակալագրերի։ Սիրելիներս, թույլ տվեք Վանաձորի քաղաքապետանի ամբողջ անձնակազմի, մեր բաժնի պետի քաղաքապետի անունից շնորհավորել ձեզ բոլորիդ, ցանկանալ քաջ առողջություն, բարօրություն, աշխատանքային մեծ աղյուն, հաջողություններ և անձնական երջանկություն։ Լոռու մարզային գրադարանի մոտ 80 աշխատակիցներին, ինչպես նաև հյուրերին իրենց կատարումներով ողջունեցին Վանաձորի TV2 մանկապարտեզի սաները։ Նպատակն էր վաղ տարիքից երեխաներին կապել գրքի ու գիտելիքի անսահման աշխարհի հետ, իսկ դրա լավագույն ուղին գրադարանն է։ Թոթովախոս մանուկների ելույթները, որքան ոգևորիչ էին վերջիններիս ծնողների համար, նույնքան էլ հուզիչ գրադարանավարների համար։ Փոքրիկները դատարկաձեռն չէին եկել նրան գրադարանի աշխատակիցների համար, իրենց ձեռքով պատրաստված կրծքանշաններն էին բերել։ Մի քանի րոպե դեր գնացինք ու կարելի ասել ահագին ասորեցինք։ Շնորհակալություն։ Փոքրիկներին ճանապարելուց հետո հերթը հասավ մեծահասակներին՝ Ավետիք Իսահակյանը և գրականությունը թեմայով դասախոսություն կարդաց բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հովանես Այվազյանը։ Ինչպես գրադարանավարներն են նշում, իրենց աշխատանքի լավագույն գնահատականը ընթերցողների այն բանակն է, որ նորագույն տեխնոլոգիաների այս դարաշրջանում անգամ չի դադարում օգտվել գրադարանից։ Գրադարանավարները նաև չեն ժխտում մասնագիտական տոնին, գնահատանքի են արժանանում պետական ու տեղական իշխանությունների կողմից ևս, ինչը նույնպես կարևոր է իրենց համար։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել նախարարությունից, Լոռու մարզպետ պարոն Նալվանդյանից, մեր Վանաձորի քաղաքապետ պարոն Դարփինյանից և մեր հասարակական կազմակերպություններից, Դարփինյան Աննայի երկրորդ մանկապարտեզի տնօրեն Դարփինյան Աննայից, որոնք այսօր մեզ շնորհավորեցին։ Տոնը շատ նշանակալից է մեզ համար, մեր ընթերցողների համար և մեր հասարակության համար։ Տոնի կապակցությամբ ցանկանում եմ երկար ու բեռնավոր ստեղծագործական աշխատանք։ Գրադարանը այն հիմնարկն է, այն օջախն է, որը պատասխանատու է երիտասարդ սերնդի ճիշտ դաստիարակության համար։ Ես ուզում եմ, որ մեր գրադարանավարները ճիշտ վերաբերմունք ցույց տան, միշտ էլ ճիշտ են ցույց տվել այդ երիտասարդության նկատմամբ, նրանց կապ են գրքերի հետ, ինչքան էլ տեխնիկան ու տեխնոլոգիաները զարգանան, միևնույնն է, գրադարանը կա, եղել է և կմնա որպես գիտության հիմնական աղբյուր, գիտելիքի շտեմարը։
Ես շնորհավորում եմ բոլոր գրադարանավարներին, նաև բոլոր գրքասերներին, ընթերցողներին և ընդհանրապես մեր հասարակությանը, մեր աշխատանքի նպատակը մենք հասցնենք մեր գրականությունը ընթերցողին, ճիշտ ձևով մենք ճիշտ ծառայենք մեր ընթերցողին և հասարակությանը։ Ստանալով բարեմաղթանքներ հասարակության կողմից, գրադարանավարներն իրենք էլ մաղթանքներ ունեն իրենց, ցանկանում են երկար տարիների գործունեություն, հասարակություն կրթող ու միտք զարգացնող կառույցում։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում 9:11-ի այսօրվա օրագիրը։ Հերմինե Յավրյանը ներկա է եղել նաև աշխատանքային խորհրդակցությանը։ Ուշագրավ մանրամասները հաջորդիվ։ Հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտունա մարզայինի եթերում վերսկսում ենք 9:11-ի օրագիրը։ Այսօր զրուցակիցս Անի Հարությունյանն է, 9:11 օպերատոր։ Անի, խնդրեմ ներկայացրեք անցած շաբաթվա ընթացքում գրանցված արտակարգ դեպքերը։ Բարև ձեզ, ուրախ եմ ողջունել մեր ճգնաժամային կառավարման կենտրոնում ձեզ։ Հոկտեմբերի 3-ից սկսած մինչ այսօր ճգնաժամային կառավարման կենտրոնում գրանցվել է 10 դեպք, որոնցից 7-ը հրդեհի ահազանգեր էին, 2-ը կենցաղային կանչեր և 1-ը ինքնակսպանության փորձ, որը բարեբախտաբար մեր փրկարարների բանակցությունների արդյունքում կանխվեց։ Ընդհանրապես ինչպիսի քայլեր են ձեռնարկվել փրկարար ծառայության կողմից։ Պետք է փաստել, որ հրդեհի ահազանգերը բավականին լուրջ են այն մասով, որ այրվում էր մեծ մակերես ունեցող տարածքներ։ Բարեբախտաբար մարդկային զոհեր տուժածներ չունենք ոչ մի դեպքի առնչությամբ։ Իբրև ամենահնչեղ դեպք կարող եմ նշել Սպիտակ Գյումրի ավտոճանապարհի 2 հրդեհը, որոնց ժամանակ այրվեց մի դեպքում 1500 քառակուսի մետր մակերես ունեցող խոտածածկույտ, իսկ մյուս դեպքում 3000 քառակուսի մետր։ Բացի այդ, Սպիտակի տարածաշրջանում գրանցեցինք ևս 1 դեպք հրդեհի ահազանգով, այդպես մոտ 1 հեկտար խոտածածկույտ, բարեբախտաբար, ինչպես նշեցի, արդեն տուժածներ չունենք։ Շնորհակալություն, հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնենք փրկության հեռախոսազանգը 911-911-ի օրագրի համար այսօր այսքանը։ Արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փրկարարական վարչության անձնակազմի հերթական խորհրդակցությունն առանձնացավ մյուսներից։ Ի թիվս քննարկվող այլ հարցերի ծառայակիցները ճանապարհում էին աշխատանքային ընկերոջը, ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ, վարչության պետի տեղակալ, փրկարարական ծառայության փոխգնդապետ Արթուր Չատինյանին։ Նախամփոփեցին համատեղ աշխատանքային 20-ից ավելի տարիներն, ապա փոխանակվեցին նվերներով։ Հետադարձայած գցելով իրանցած ճանապարհին, փրկարարական ծառայության փոխգնդապետը 2 տասնյակ և ավելի տարիների հեռավորությունից հիշում է, երբ խորհրդային բանակից զորացրվելուց հետո աշխատանքի ընդունվեց հաստոցաշինական գործարանում, ապա 96-ին սկսեց աշխատել փրկարարական ծառայությունում։ Այս արդեն անցակ են սրտիս նուրդելերին։ Համակարգում ծառայում եմ 1996 թվականի հունվարի 24-ից։ Այն ժամանակ ջոկատեր թիվ 4 ռազմականացված ջոկատուն որպես կրտսեր տեսուչ, այնուհետև ավակ տեսուչ 3 տարի հետո եղել եմ հրշեջ փրկական ջոկատի հրամանատար։ 10 տարի հրամանատար լինելուց հետո տեղափոխվեցի այս հարազատ օջախը, Լոռու մարզային փրկական վարչություն, որը մեր անձնակազմի ուժերով, մեր մտահաղացումներով վերակառուցեցինք, վերանորոգեցինք և վայելում ենք մինչև այսօր։ Հետևում թողած տարիների մասին առանց հուզմունքի խոսել, սակայն չի ստացվում։ Մի ամբողջ կյանք է ապրվել այս պատերից ներս։ Արթուր Չատինյանն այն հնասյուններից է, ում անձնվեր աշխատանքի վրա հիմնվեց և բարձրացավ Լոռու մարզային փրկարարական ծառայությունը։ Հրաչ Անտոնյանի և մյուս գործընկերների հետ միասին ձեռք ձեռքի տալով նպաստեցին համակարգի կայացմանն ու զարգացմանը։ Սկզբից ես որ եմ ոստիկանությունից աշխատելու փրկարար ծառայությունը, ես հրշեջ ծառայությունից ոչինչ չեմ հասկացել։ Ես կարելի ասել Չատինյան Արթուրն ա եղել իմ ուղեցույցը, ուսուցիչը որոշ տեղեր, ես սովորել եմ բոլորից, բայց քանի որ Չատինյան Արթուրը վարչության պետի տեղական էր և մենք անմիջապես միասին էինք աշխատում և կոորդինացնում մեր բոլոր աշխատանքները, ես Չատինյան Արթուրից շատ բան եմ սովորել և ես չեմ քաշվում նրան ասելուց։ Ինքը լավ մասնագետ էր, լավ ղեկավար, լավ ընկեր, որը հարկավոր է չուրանալ և տեղը տեղին նշել։ Ես ուրախ եմ, որ երբևիցե ունեցել եմ Չատինյանի նման օգնական և ընկեր։
Արթուր Չատինյանը գլխավորել է մի շարք ուսումնավարժանքներ, տեղում մեթոդական աջակցություն է ցուցաբերել և ուղղորդել հրշեջներին փրկարարական ամենածանր օպերացիաներում։ Աժանացել է բազմաթիվ խրախուսանքների և պատվոգրերի, աշխատանքային տարիներին ցուցաբերել է մասնագիտական բարձր հմտություններ, պատրաստակամություն, վայելել ու վայելում է գործընկերների սերն ու հարգանքը։ Չատինյան Արթուրը մեծ աշխատանք կատարեց։ Բերեք չմոռանանք, ոգուն այս տարի արագարձականքման թիմի ստեղծման, նրա հաջող ծավալման, գործունեության ուսումնավարժության մասնակցելու, չէ՞ որ թիմի ղեկավարն ինքն էր։ Եվ բազում աշխատանքների հետ մեկտեղ, նաև այդ աշխատանքը ընդամենը հարկավորա միշտ հիշել և դրոշակի նման ծածանել։ Կան դեպքեր, որոնք շատ հիշարժան են, ես էլ եմ պատմել ու կպատմեմ հրամանատարեի հրշեջ փրկարարական ջոկատի ահազանգ ստացանք, որ 4-րդ հարկից պատուհանից ծուխ է դուրս գալիս, տանը մարդ չկա, ձեր օգնությունն է հարկավոր։ Մեկնեցինք, ես էլ անձնակազմի հետ սանդուղքները բացեցին, հրշեջը, որը նայել է հիմա ակտիվ հանգիստի մեջ, կենսաթոշակառու է, Զարգարյան Աբգարի ինչու չասեմ անունը, թող բոլորը իմանան, սանդուղքներով բարձրացավ, պատուհանով մտավ ներս, և ես սպասում եմ ցուցումի, որ փողրակը սանդուղքներով բարձրացնենք, թե շքամուտքի աշճանավանդակներով ու այս տղան ուշանում է։ Երկրորդ հրշեջին ասի բարձրացի, նա ես ոնց որ իրավիճակ են չի, մեկը նա ուզում էր բարձրանա, Զարգարյանը շքամուտքից դուրս եկավ, մի մխացող քոթուկ թևի տակ ու ասավ, «Շեֆ, հրդեհը բերել եմ»։ Բնույթով աշխույժ և աշխատասեր մարդ է Արթուր Չատինյանը, թե հրշեջ փրկարարների հետ աշխատելիս և թե ճգնաժամային կառավարման կենտրոնում անընդհատ շարժման մեջ է եղել, նույնիսկ հանգստի մեկնելիս մտքում պահել, բա որ տագնապ լինի։ Հիմա էլ կենսաթոշակի կամ ինչպես ինքն է նշում ակտիվ հանգստի մեկնելիս, չի պատրաստվում թողնել մարդկանց օգնության հասնելու իր առաքելությունը։ Աշխատանքում կարևորը սերն է, եթե սիրում ես գործդ, լավ ես կատարում պարտականություններդ, ասում է Չատինյանը։ Գլխավոր ձեռք բերում է, որ շարքային քաղաքացուց դարձա փրկարար։ Ես չեմ պատկերացնում, որ կենսաթոշակի անցնելուց հետո իմանամ մի տեղ հրդեհ կամ փրկելու գործ կա ու ինձ մոտիկ է, ես չհասնեմ, օգնեմ տղաներին, խորհուրդ տամ, ղեկավար եմ, տարիների ընթացքում նորեդ պարտականությունները կամած կմարի։ Մեծ ընկերություն, մի շարք լավ մարդիկ հանդիպեցին այս 21-22 տարվա ընթացքում, որոնց կենսաթոշակի անցնելուց հետո իրոք կդառնան ընկերներ։ Աշխատանքային վերջին օրը իր աշխատասենյակում անցկացնելուց համազգեստը ինչպես միշտ, բայց հիմա արդեն վերջին անգամ խնամքով հարտարելուց հետո Արթուր Չատինյանը պատրաստվում է հանգստի մեկնելուց հետո աշխատանքը շարունակել որպես զինղեկ Վանաձորի 20-րդ դպրոցում, ավելի շատ ժամանակ կունենամ ընտանիքիս հետ անցկացնելու, ասում է փոխգնդապետը։ Ունեմ մեկին, կին, երկու դուստր, ավարտել են բարձրագույնը, աշխատում են իրանք, մի ակնթարթում այս 21 տարին իմ աչքի առաջով անցավ։ Նույն հարցը տալիս են Արմեն Ջիգարխանյանին, որը ավտովթարից հիվանդանոցում շատ ծանր վիճակի մեջ է եղել, ասում են, այդ կրիտիկական պահը, որ պայքարում էր մահվան և ապրելու միջև, ինչ ապրումներ զգացիր։ Ջիգարխանյանը պատասխանում է, տղաներ, ասում է, այդ պահին այն կինոֆիլմերը, որ նկարահանվել էի, աչքիս տակով անցկացան, նույնիսկ կինոֆիլմ կար, որ առաջի անգամ էի նայում։ Իմոտ այս իմ աշխատանքային տարիների ընթացքում և եղել են լավ հիշողություններ և վատ հիշողություններ և ծանր դեպքեր և թեթև դեպքեր և նույնիսկ դեպքերի գնացել ենք կեղծաեղել, ամեն ինչ տեսել ենք այս երկու տասնյակ տարիների ընթացքում։ Էլի ասեմ, որ այսօրվա միջոցառում ինձ համար, եթե մնացած օրերը սովորական օրեր էին, բայց հիշում ենք, բայց այս օրը ինձ համար առհավետ կմնա որպես հիշողության մեջ հրաժեշտի պահ, իհարկե աշխատանքային վայրից, բայց ոչ ընկերներից։ Հերմինե Յավրյան, Արայն Ավագյան, Մոլորակ։
Ես դեռ այստեղ եմ։ Լույս է տեսել նաև Ռահումաշյանի մենագրությունը, որ անդրադառնում է Հրաչյա Սարուխանի պոեզիային։ Մանկավարժ Խումաշյանը Սարուխանի մասին գրում էր դեռ բանաստեղծի կենդանության օրոք։ Գիտական թեզի պաշտպանությունից մինչև գրքի հրատարակում։ Անի Հարությունյանի ռեպորտաժը։ Գրողների միության Լոռու մարզային բաժանմունքում, ինչպես նշեց բաժանմունքի ղեկավար Մանվել Միկոյանն, այսօր տոն էր։ 5-րդ ավագ դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Նաիրա Ղումաշյանն առաջիններից էր, ով տարիներ առաջ իր գիտական թեզի պաշտպանության ժամանակ անդրադարձավ Սարուխան բանաստեղծին, իսկ այսօր արդեն ընթերցողի սեղանին բանաստեղծուհի ուսուցչուհու մենագրությունն է՝ Հրաչյա Սարուխան բանաստեղծի պոեզիայի վերլուծությամբ։ Ինչպես նշեցին ներկաները, անմահ Սարուխանի ստեղծագործություններ ընթերցելն ու վերլուծելը երբեք ավելորդ չէ։ Ցավոք բանաստեղծն ամիսներ առաջ լքեց երկրային կյանքը աշխարհին և իր անդավաճան ընթերցողներին թողնելով իր հրաշք օրերի վկայությունները և ամեն աստծո առավոտ իր օրհնությամբ և սիրով լցնում է յուրաքանչյուրի կյանքի դատարկվող եզրագծերը։ Հրաչյա Սարուխանի պոեզիան գնահատել են շատ շատեր, առանձին մենագրություն սա երկրորդն է, այս նրա մասին գրել է Դավիթ Գասպարյանը, գրել են շատ նշանավոր գրականագետներ, մասնագետներ, ընդհանրապես հայ ազգի պոեզիայի մասին ընդհանուր գրված բոլոր մենագրություններում, բոլոր գրախոսություններում անպայման շեշտվում է Հրաչյա Սարուխանը, և այսօր մեր բաժանմունքում իրոք գրական տոն է, որովհետև հերթական գիրքն է լույս տեսել մեր սիրելի պոետի մասին։ Մենագրության հեղինակը նշեց, որ նպատակի ունեցել բացահայտել Սարուխանի ինքնատիպ բանաստեղծական մտածողության տեսական գեղագիտական նախադրյալները, արժևորելով բանաստեղծի գրական վարպետությունը քննել աշխարհի բանաստեղծական ընկալումների սարուխանյանական մոդելը, որն ավանդականի և նորարարության առանձնահատուկ տեսակ է իր գեղագիտական ուղղվածությամբ և կառուցվածքով։ Գրքի հեղինակ Նաիրա Ղումաշյանը նշեց, որ սերը Սարուխան բանաստեղծի ստեղծագործությունների հանդեպ սկիզբ է առել դեռևս ուսանողական տարիներից։ Սերը իմ մեջ արթնացավ Սարուխանի պոեզիայի նկատմամբ, իսկ հետագա տարիների ընթացքում ես զգացի, որ իմ մեջ անկասելի ցանկություն կա պարզապես լրջագույն ձևով ուսումնասիրելու և վերլուծելու նրա ստեղծագործությունը, որտև այդ աշխարհը ինչ շատ քաշում էր Սարուխանի աշխարհը, և կարծում եմ, որ քիչ թե շատ կարողացել ենք գրքի մեջ Սարուխանին ներկայացնել հայ արդի հայ բանաստեղծության համապատկերում, արժևորելով նրա յուրօրինակ տեղը և դերը հայ բանաստեղծական զարգացումներում։ Բանաստեղծի համար կարևոր ինքնաճանաչումն ու հայրենիքի հանդեպ սերն է, իսկ Սարուխանի սերը կույր ու անսահման է հայրենիքի հանդեպ։ Սարուխանի բանաստեղծությունները լայն հնարավորություն են տալիս ուսումնասիրելու արդի հայ բանաստեղծության զարգացումները, քանի որ հնի ու նորի հավերժական պայքարը նրա ստեղծագործության մեջ հաշտությամբ է պսակվում։ Գիրքը բավականին արդիական մոտեցումներ ունի Հրաչյա Սարուխանի պոեզիայի նկատմամբ, և պետք է ասեմ, որ սա ուշացած չէ, շատ տեղին անդրադարձ է, որովհետև Հրաչյա Սարուխանը մեր ազգային այն հարստություններից է, և նրա ստեղծագործություններն են հարստություն, որոնք ամեն անգամ պետք է վերաչափվեն և նորով արժևորվեն։ Սա մի նոր արժևորման փորձ է, որը ինձ թվում է հաջողվել է։ Սարուխանն անմահ է, քանզի գրողն անմահ է իր ընթերցվածությամբ, իսկ Սարուխանն այսօր ընթերցում է յուրաքանչյուր տարիքում։ Նրա պոեզիան գտնված ոսկե միջին է, որը վերականգնելով հայ բանաստեղծական արվեստի տարաբանությունը, իմի է բերում և հավաքում տարբեր ուղություններով հեռացող գրական զարգացումը մեկ դաշտի մեջ։ Սարուխանը նման կերպ միավորել է և ապագայում դեռևս կմիավորի իր ընթերցողին։ Անի Հարությունյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ։ Վանաձորի 3-րդ դպրոցում անվանակոչել են դասարանի պատիվ Աշոտ Մելքոնյանի, Վաչե Մատինյանի անդրադարձը։ Վանաձորի 3-րդ հիմնական դպրոցի 5-րդ դասարանը դպրոցի տնօրինության և զինղեկի նախաձեռնությամբ անվանակոչվեց դպրոցի 1994 թվականի շրջանավարտ Աշոտ Մելքոնյանի անվամբ, ով 95 թվականի Ղարաբաղյան շարժման ժամանակ հայրենիքի սահմանները պաշտպանելիս Մարտունու շրջանում ստացել էր հրազենային վիրավորում և մահացել։ Երիտասարդ հերոսը, ով նոր էր ավարտել դպրոցը, կամավորագրվել էր և մեկնել հայրենիքը պաշտպանելու։ Դասարանի անվանակոչությունը նվիրվում է նաև Հայաստանի անկախության 25-ամյակին։ Նրանք անմահացել են հերոսանալով արցախյան ազատամարտին, կամ իրենց զինվորական պարտքը հայրենիքի առաջ կատարելիս։ Այսօր, երբ հայ ժողովուրդը նշանավորում է մեր պետության անկախացման 25-ամյակը, դպրոցի 5-րդ դասարանը պատիվ ունի հանդիսավոր արարողության, անվանակոչելու դասարանը
Աշոտ Մելքոնյանի անվան։ Դպրոցական Աշոտին ուսուցիչներն ու դասընկերները չեն մոռացել։ Հիշում են դասաժամերը, արված չարաճությունն ու նրա պատրաստակամությունը, որ դպրոցն ավարտելուց անմիջապես հետո մեկնեց պաշտպանելու հայրենիքը։ Գրեթե պատանի Աշոտին ջերմությամբ է հիշում նրա ուսուցիչները, ընկերները, այսօր արդեն։ Այդ ջերմությունը տարածվում է մեր երեխաների մանուկ սրտերում։ Ըստ դպրոցի զինղեկի, դասանի անվանակոչությունը կրում է ռազմահայրենասիրական բնույթ։ Պաչե Մատինյան, Մոլորակ։ Այսպիսին էր Մոլորակն այսօր, շարունակեք հետևել Ֆորտունայի ընթացքին։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ։